Այս անգամ գումարում եւ հանում ենք անելու թվային առանցքի վրա։ Որ թվային առանցքն է ներկայացնում 243 գումարած 412 արտահայտությունը։ Առաջին թվային առանցքում 243-ին նախ ավելացրել են 400, այնուհետև 20, այնուհետև 1։ Բայց մենք 20 եւ 1 չունենք, մենք ունենք 10 եւ 2։ Առաջին տարբերակը սխալ է, քանի որ 1-ի եւ 2-ի տեղերը փոխել են։ Երկրորդ տարբերակում 243-ին ավելացրել են նախ 40, այնուհետև 10, այնուհետև 20։ Այսինքն թե 4-ը, թե 1-ը եւ թե 2-ը համարել են տասնյակներ։ Դա նույնպես սխալ է։ Իսկ այ երրորդ տարբերակում, որը ճիշտ է, 400-ին ավելացրել են 10, ավելացրել են 2, այսինքն 400-ակին 10 1 տասնյակ եւ 2 միավոր։ Ստացել են 655։ Ճիշտ է։ Հաջորդ հարցը։ Որ արտահայտությունը կարող ենք լուծել հետևյալ թվային առանցքով։ Տեսեք, ունենք արտահայտությունների տարբերակներ եւ ունենք թվային առանցք։ Պետք է հասկանանք, թե ինչ արտահայտություն է թաքնված այս թվային առանցքում։ 126-ից հանել են 8, այնուհետև հանել են 60։ Այսինքն հանել են 8 միավոր եւ 6 տասնյակ։ Ինչ կստացվի 8 միավորը եւ 6 տասնյակը գումարելով իրար։ Այո, 68, այսինքն 126-ից։ Օ, ես ինչ եմ դուրս տալիս, ճիճիճի, սխալ։ Տեսեք, հանման գործողությունը։ Ամենասկզբից եմ ասում։ Հանման գործողություն ունենք, այսինքն պետք է աչից նայենք։ 194-ից նախ հանել են 6 տասնյակ, այնուհետև 8 տասնյակ։ Կարելի ասել, որ հանել են 6 տասնյակին գումարած 8 տասնյակ։ Ինչ կստանանք 6 տասնյակին 8 տասնյակ գումարելով? 68։ Այսինքն արտահայտությունն է 194 հանած 68։ Դա մեզ մոտ երկրորդ տարբերակն է։ Երկու հարց լուծեցինք։ Անցնենք մնացածին։ Որ թվային առանցքն է ներկայացնում 147 գումարած 760 արտահայտությունը։ 147-ի փոխարեն առաջին տարբերակում 174 ունենք։ Մենք գիտենք, որ չի կարելի միավորներ եւ տասնյակների տեղերը փոխել։ Դրանից թիվը փոխվում է։ Առաջին տարբերակը սխալ է։ Երկրորդ տարբերակում 147-ին նախ գումարել են 700, 700-յակ ճիշտ է։ Այնուհետև 6 միավոր են գումարել, փոխարենը 6 տասնյակ գումարելուն։ Սխալ է։ Այդ արել են երրորդ տարբերակում։ 147 գումարած 700-յակ գումարած 6 տասնյակ։ Շարունակենք։ Որ արտահայտությունը կարող եք լուծել հետևյալ թվային առանցքով։ 655-ին նախ գումարել են 100, այնուհետև 80, այնուհետև 4։ Եկեք 100-ը, 80-ը եւ 4-ը իրար գումարենք։ 1 100-յակ, 8 տասնյակ, 4 միավոր։ 100, 84։ 655-ին գումարած է 184։ Դա մեզ մոտ էլի երկրորդ տարբերակն է։ Հոյակապը։ Որ արտահայտությունը կարող ենք լուծել հետևյալ թվային առանցքով։ Նույն վարժությունն է։ Ունենք համան գործողություն, այսինքն նայում ենք աչից։ 323-ից հանել են 200-յակ եւ 7 միավոր։ 200-յակին գումարած 7 միավոր հավասար է 207։ Ուրեմն ունենք 323 հանած 207 արտահայտությունը։ Երկրորդ տարբերակ։ Որ թվային առանցքն է ներկայացնում 878 հանած 153 արտահայտությունը։ Էլի աչից ենք նայում։ 878 հանած 1 տասնյակ հանած 5 տասնյակ հանած 3 տասնյակ։ Այս տարբերակում հաճախ հանդիպող այն սխալն են արել, երբ թվի բոլոր թվանշանները 1 տասնյակ են համարում, կամ 1 միավոր, կամ 1 100-յակ։ Պետք է միշտ հիշել, որ աչից առաջին թվանշանը միավորն է, երկրորդ թվանշան տասնյակը, իսկ երրորդը 100-յակը։ Երկրորդ տարբերակում 787 երկրորդ եւ երրորդ տարբերակներում իմ ասած այդ կանոնը պահել են 1 100-յակ, 5 տասնյակ, 3 միավոր։ Բայց եկեք նայենք մեր նվազելին։ Երկրորդ տարբերակում 878-ի փոխարեն 787 է գրված։ Ինչը սխալ է։ Իսկ այ երրորդ տարբերակում ունենք այն, ինչ պետք է։ 878 հանած 153։
Նշեցինք եւ անցնենք հաջորդին, վերջինին, որ արտահայտությունը կարող ենք լուծել հետեւյալ թվային առանցքով. 832-ին ավելացված է 7 տասնյակ, 70, եւ 9 միավոր. 7 տասնյակին գումարած 9 միավոր հավասար է 79, այսինքն ունենք 832 գումարած 79, դա առաջին տարբերակն է։ Վերջ, ամփոփենք։